Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սաֆրասյան։ Պարոն Սաֆրասյան, ձեր վերջին հարցազրույցներից մեկում նշել էիք, որ հայ-թուրքական հարաբերությունների մեջ կա որոշակի դինամիկա։ Այդ դինամիկան ինչով է պայմանավորված և ուր է տանում սա։ Դինամիկան, ես կարծում եմ, պայմանավորված է թուրքական կողմի ձգտումով ցույց տալու, որ իսկապես դինամիկա կա։ Նրանց համար կարևորը ոչ թե արդյունքն է, ոչ թե որ Հայաստանի հետ հարաբերություններ ունենան, սահմանված են, այլ բանակցային գործընթացը շարունակելն է։ Եվ այդ բանակցային գործընթացի ընթացքում հնարավորինս Հայաստանի վրա ճնշում գործադրելն է, որ Հայաստանը գնա զիջումների, մասնավորապես կոնկրետ Արցախի հարցում։ Դրա համար պետք է, որ բանակցությունները շարունակվեն, պետք է լինեն փոքր քայլեր, ինչպես մենք տեսանք, բայց հիմնական նպատակը չլինի, և այդ ընթացքում նրանք հնարավորինս ճնշում գործադրեն Հայաստանի վրա։ Պարոն Սաֆրասյան, իսկ ինչ զիջումներ են դրանք ենթադրում Արցախի մասով, և նաև կխնդրեմ երկրորդ հարցին նույնպես պատասխանել, արդյոք մենք սրանով չենք շրջանցում Արևմտյան Հայաստանի հարցը, քանի որ եթե Թուրքիայի հետ ձևավորում ենք որոշակի հարաբերություններ այս պարագայում, մենք ունենք դեռևս ցեղասպանության հարց, որը որ Արևմտյան Հայաստանի տարածքում է ինձ իրագործվել Թուրքիայի կողմից։ Առաջինը և ամենակարևոր խնդիրը, որ հիմա թուրքական դիվանագիտությունը լուծում է, դա հետևյալն է, որ Հայաստանը ստորագրի մի որևիցե փաստաթուղթ, որով Արցախը կճանաչի Ադրբեջանի տարածքի մի մաս։ Սա այն խնդիրն է, որ ես կարծում եմ, որ նրանք համատեղ Ադրբեջանի հետ փորձում են լուծել։ Արևմտյան Հայաստանի խնդիրը, ցեղասպանության խնդիրը ներկա փուլում Թուրքիան այսպես դերելա մի կողմ։ Չնայած ես համոզված եմ, որ կգա մի ժամանակ, մի փուլ, որ արդեն կսկսեն նաև այդ հարցով Հայաստանի վրա ճնշում գործադրել, ցեղասպանության հարցով։ Հիմա նրանք կոնկրետ այս խնդիրն են լուծում։ Եթե պարոն Սաֆրասյան, այս պարագայում ճնշում է գործադրվում Հայաստանի վրա Արցախի մասով որևէ փաստաթուղթ ստորագրելու համար, արդյոք վաղը չի կարող լինել Թուրքիայի կողմից օրինակ առաջարկ մոռանալ ցեղասպանության հարցը, որպեսզի օրինակ սահմաններ բացվեն եւ այլն, արդյոք մենք սրանով չենք մոռանում այն ամենը, ինչ որ կատարվեց 1900-ական թվականներին հենց Արևմտյան Հայաստանի տարածքում։ Ես համոզված եմ, որ Թուրքիան այդ պահանջը կդնի Հայաստանի առջև, բայց ուղղակի այս փուլում նրանք այսպես փուլ առ փուլ են այդ իրենց խնդիրները լուծում, որքան որ ես հասկանում եմ։ Այս փուլում կարևոր այդ կոնկրետ խնդիրն է, դա են ուզում լուծեն։ Իսկ ցեղասպանության խնդիրը անտարակույս, դա Թուրքիայի համար կարևորագույն խնդիր է, և վաղ թե ուշ այդ խնդիրը Թուրքիայի կողմից կդրվի Հայաստանի առջև, որ Հայաստանը չհետապնդի ցեղասպանության ճանաչման քաղաքականությունը։ Իսկ ինչ խնդիր կարող է հանգեցնել Հայաստանի կողմից որևէ փաստաթղթի ստորագրում այս պարագայում, և արդյոք մենք դիվանագիտորեն պատրաստ ենք դրան, մենք նկատի ունեմ Հայաստանի Հանրապետությունը։ Ես համոզված եմ, որ մենք ոչ մի փաստաթուղթ չպետք է ստորագրենք, բայց բանակցություններից դուրս գալ սխալ կլինի, գիտեք ինչի, որովհետև երբ որ սկսում էին բանակցությունները, հիմա որ ընթանում են բանակցությունները, մենք տեսնում ենք, որ աշխարհի հիմնական կարևոր պետությունները, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Ֆրանսիան, ինչալուց երեքն էլ, որ համանախագահող են Մինսկի խմբի, նրանք բոլորը ողջունում են բանակցային գործընթացը հայ-թուրքական։ Եթե մենք դուրս գանք, թուրքական դիվանագիտությունը դա կօգտագործի մեր դեմ, կսկսին ամբողջ աշխարհով մեկ գոռալ և փորձել բոլորին համոզել, որ Հայաստանը ոչ կարուցողական է, Հայաստանը չի ուզում, որ դի խաղաղություն, համագործակցություն լինի Հարավային Կովկասում և այլն, դա կլինի դիվանագիտական առումով սխալ։ Դա բար ես կարծում եմ ճիշտ է բանակցային գործընթացի մեջ մտնելը, բայց այստեղ երկու հանգամանք կա։ Մենք պետք է առաջինը ունենանք մեր պատկերացումները և հստակ պատկերացումները կարմիր գծերի մասին, որ երբեք այդ հարցերում չի կարելի գնալ զիջումների։ Իսկ որոնք են այդ կարմիր գծերը? Արդեն ես ասեցի, Արցախի հիմնահարցը, ցեղասպանության հարցը, Կարսի պայմանագիրը, և վերջերս էլ արդեն այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Դա մեկ, և երկրորդը, մենք պետք է շատ լավ պատկերացնենք, թե թուրքերը ինչ են այս պահին ուզում, պետք է ուսումնասիրենք նրանց,
որտեղ նրանց նպատակները, եթե ստրատեգիական մնում են նույնը, Հայաստանի վրա ճնշում գործադրել, Հայաստանը դարձնել իրենցից կախյալ պետություն եւ այլն, ուծե եւ այնպես անել, որ ինչպես եւ Արցախ, այնպես էլ Հայաստանը հայաթափվի եւ այլն, բայց դա ընդհանուր նպատակն է։ Մենք նաեւ պետք է հասկանանք, թե կոնկրետ այս պահին իրենք ինչ նպատակ են իրենց առջև դնում, որ դրա դեմ մենք պայքար ենք, այնպես որ այս երկու խնդիրը պետք է մենք կարողանանք լուծենք բանակցությունների ընթացքում։ Պարոն Սաֆրասյան, այժմ Թուրքիան ինչ միջազգային գործընթացներում է ներգրաված, որոնք որ կարող են ինչ-որ ազդեցություն ունենալ Հայաստանի Հանրապետության վրա կամ Արցախի բանակցային գործընթացում։ Դե գիտեք, Թուրքիան հիմակվա այսօրվա Թուրքիան այն Թուրքիան չի, որ ասենք ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ էր։ Այսօրվա Թուրքիան վարում է շատ ավելի այսպես լայնածավալ քաղաքականություն, շատ ավելի ծավալապաշտական, ագրեսիվ արտաքին քաղաքականություն, փորձում է աշխարհի տարբեր տեղերում այսպես իր ներկայությունը ապահովել, շատ դեպքերում զինված ուժեր է տեղադրում աշխարհի շուրջ 2 տասնյակ երկրներում, հիմա թուրքական զինված ուժեր կան այս կամ այն կարգավիճակում, և դրա համար թուրքական դիվանագիտությունը հիմա Հայաստանի նկատմամբ ավելի այսպես քիչ ուշադրություն է հատկացնում, այսպես իրանց համար կարևորը ավելի ուրիշ խնդիրներն են, Սիրիան է կարևոր, Լիբիայում կարևոր դերակատարում ունեն, Ուկրաինայում տեսնում եք ինչեր են անում և այլն, այնպես որ պետք է մենք այդ ամեն ինչ հաշվի առնենք, վերջիվերջո մեզ համար վտանգը հենց բուն թուրքական քաղաքականությունն է։ Իհարկե, ես ասելով թուրքական, նկատում եմ Ադրբեջանը, որտեղ դրանք երկուսը միասին են հանդես գալիս։ Կոնկրետ եթե նայենք, մեզ համար ամենավտանգավորը դա Թուրքիայի արտաքին քաղաքականության պանթուրքիստական ուղղությունն է։ Ես պատահական չեմ ասում, որտեղ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը շատ բազմաբնույթ է, բայց գնալով ուժեղանում է պանթյուրքիզմը Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ, և Հայաստանը ոնց որ մի սեպ է, որը ինչպես իրենք են ասում, իսկ Մուստաֆա Քեմալ Աթաթյուրքը օգտագործում էր ոչ թե սեպ բառը, այլ պարիսպ, որ Հայաստանը պարիսպ է, պատ է, որը չի թողնում, որ Թուրքիան թուրքական աշխարհի հետ միանա, պետք է քանդել այն ժամանակը, դա 20 թվականին ինքը այդպես էր ասում։ Այնպես որ սա վտանգ է, իրական վտանգ է, և այդ, որ իրենք պահանջում են այսպես կոչված զանգեզուրի միջանց, հենց այդ ծրագիրը իրականացնելու քայլերից մեկը պետք է լինի պանթյուրքիստական, այնպես որ սա ռեալ վտանգ է մեզ համար։ Պարոն Սաֆրասյան, կան տեղեկություններ, որ Կարսի մարզում որոշակի իսրայելական զորքեր են տեղակայվել և այլն, սա ինչով է պայմանավորված, եթե իհարկե դուք էլ ունեք այդ տեղեկատվություն։ Սա իհարկե զորքերի մասին չի խոսքը, Կարսի տեղական լրագիրը, թերթը, սրանից մի քանի օր առաջ ինֆորմացիա էր տպագրել, որտեղ գրված էր, որ Թուրքիան իր տարածքի վրա սկսել է ականազերծման աշխատանքներ, որը իրականացնում է իսրայելական ընկերությունը, այնտեղ կան այդպիսի բազմաթիվ ընկերություններ, սա է ինֆորմացիան, որ թուրքերը տպել են, թե դա ճիշտ է, սխալ է, սուտ է, սուտ չի, դժվար է ասել։ Պարոն Սաֆրասյան, խոսենք նաև այն մասին, թե ինչու է Թուրքիան դեմ Ֆինլանդիայի և Շվեդիայի ՆԱՏՕ ներգրավմանը, քանի որ կարող ենք նաև հաշվի առնել այն, որ 1917 թվականի դեկրետով ռուսական Ֆինլանդիան նույնպես ստացավ իր ինքնավորոշման իրավունքը, ինչպես օրինակ արևմտյան Հայաստանը։ Գուցե սա է ինչ-որ պատճառ նաև հանդիսանում, որպեսզի նա դեմ լինի, թե կան այլ պատճառներ, այլ ռազմավարություն, որը որ նա ունի։ Թուրքիայի նպատակը առևտուրն է, առևտուրն է, որովհետև դա այն խնդիրն է Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցությունը, որտեղ Թուրքիան իր ձայնը ունի և կարող է դա դնել վաճառքի, ստանալ դրա փոխարեն, որ ինքը համաձայնություն տա, այն ինչ որ իրան պետք է։ Այս պարագայում տեռորիստական… Ոչ միայն, իհարկե, դրանով իսկ նրանք փորձում են հարված հասցնել և գյուլենական շարժմանը և քրդական կազմակերպություններին, բայց Ֆինլանդիան և Շվեդիան իրենց ընկալումներ ունեն, նրանք այդ գործիչներին, որ պահանջում են մեծ մասին Թուրքիայի, նրանք տերորիստ չեն ընկալում, նրանք գործիչ են հասարակական, որոնք ապաստան են ստացել այդ երկրներում, դրա համար ես կարծում եմ, որ նրանք չեն տարահանձնի դրանք Թուրքիային։
բայց Թուրքիան այլ խնդիրներ է լուծում։ Սա է կարևորը։ Թուրքիայի համար կարևորը Ամերիկայի միացյալ նահանգներից ինքնաթիռներ F-16 ինքնաթիռների մոդեռնիզացված տարբերակները ստանալն է, կամ էլ իրենց ունեցածները դա արդիականացնել F-16-ները։ Դա շատ կոնկրետ խնդիր է, որ Թուրքիայի համար կարևոր է, եւ տեսեք, պատահական չի, որ Թուրքիան երբ որ այդ սկսեց բազարի մեջ մտնել, արևտրի մեջ մտնել Ամերիկայի հետ, կոնգրեսը արգելեց այդ ինքնաթիռները Թուրքիային վաճառել։ Հիմա տեսնենք Բայդենը կկարողանա, եթե ցանկանա դրանք վաճառել Թուրքիային, շրջանցել թե չէ։ Այնպես որ Թուրքիան այդ կոնկրետ զենք է ուզում Ամերիկայից։ Թուրքիայի համար կարևոր է, որ ամերիկացիները իրենց համաձայնությունը տան, որ Սիրիայում իրենք չորրորդ իրենց այդ ագրեսիվ գործողությունը իրականացնեն Սիրիայի դեմ, որ ուզում են 30 կիլոմետրանոց կդեռավել տարածք Սիրիայի հյուսիսում, սահմանամեր շրջանները Թուրքիայի եւ Սիրիայի միջև գրավել, 3 անգամ արել են, ուզում են լրիվ այդ ամբողջ տարածքը վերցնեն իրենց հսկողության տակ։ Ամերիկացիները չեն տալիս համաձայնություն, ես համոզված եմ, որ այդ էլ է մտնում առևտրի մեջ։ Էրդողանի սա քաղաքականությունն է, որտեղ որ հնարավորություն կա մտնել առևտրի մեջ արևմուտքի հետ, ինչ որ մի բան փոքելու համար։ Պարոն Սաֆրաստյան, եւ եզրափակելով մեր այսօրվա հարցազրույցը, ըստ ձեր վերլուծությունների, որն է այսօր Թուրքիայի գերնպատակը մեր տարածաշրջանում եւ կոնկրետ Հայաստանի հետ կապված։ Թուրքիայի գերնպատակը կոնկրետ, եթե մենք վերցնենք այս փուլում, ինչպես ասեցի, Արցախը ստիպել, որ Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքի մի մաս։ Դա կոնկրետ խնդիր է, որ նրանք լուծում են։ Ընդհանուր առմամբ ունեն նրանք խնդիրներ կապված եւ ցեղասպանության հետ, ինչպես ես նշեցի, եւ Կարսի պայմանագրի եւ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի։ Գերագույն նպատակը մեր տարածաշրջանի հետ կապված Թուրքիայի հետևյալն է, որ տարածաշրջանը անցնի լրիվ Թուրքիայի հսկողության տակ։ Այստեղ ռուսներին, Ռուսաստանին դուրս մղելն է այս տարածաշրջանից։ Սա կա եւ մնում է Ռուսաստանի, կներեք, Թուրքիայի ստրատեգիական նպատակը մեր տարածաշրջանում։ Տեսեք, 18 թվականին, նույնիսկ 14 թվականին Թուրքիան հարձակվեց, չէ՞, առաջին համաշխարհային պատերազմի մեջ մտավ եւ Սարիղամիշի գործողությունը իրականացրեց, փորձեց գրավել Կովկասը։ 18 թվականին Թուրքիան երկրորդ անգամ հարձակվեց Անդրկովկասի, Կովկասի վրա, Հայաստանի վրա։ 20 թվականին Թուրքիան հարձակվեց Հայաստանի վրա։ 41-42 թվականներին Թուրքիան պատրաստ էր, արդեն ինչքան զորք ուներ, կուտակել էր մեր սահմանի վրա Հայաստանի խորհրդային եւ խորհրդային Վրաստանի հետ, որ հարձակվեց։ Այսինքն այն ժամանակ նա ուզում էր գրավել հարավային Կովկասը եւ Կովկասը։ Հիմա ժամանակները փոխվել են, հիմա ոչ թե նա ուզում է եւ չի էլ կարող գրավել, այլ ուզում է իր ազդեցությունը ստեղ լինի գերակշռող, Ռուսաստանը թուլանա։ Այս է Թուրքիայի ամենակարևոր նպատակը մեր տարածաշրջանում, եւ դրա համար Հայաստանը կարևոր է, որտեղ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, Հայաստանում կա ռուսական ռազմաբազա։ Եվ իհարկե ռուս խաղապահները պետք է նրանք ամեն ինչ կանեն, եւ Թուրքիան եւ Ադրբեջանը, որ հնարավորինս արագ դուրս բերեն ռուս խաղապահները, որ Արցախը լինի մնա անպաշտպան։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ։